Հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 100-երորդ և Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 41-երորդ հոդվածներով, Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահին 2018 թվականի հունիսի 7-ին ժամը 11-ին գումարել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի արտահերթ նիստ հետևյալ օրակարգով կառավարության ծրագրին հավանություն տալու մասին հարցով։